Վրաստանի քաղաքացիները COVID ազնագրեր կունենան այս մասին, խոսել է Վրաստանի հիվանդությունների վերահսկման ու հանրային առողջապահության կենտրոնի տնօրեն Ամիրան Գամրելիձեն։ Նա ասել է, որ անձնագրի հետ կապված նախնական աշխատանքներն ավարտվել են։ Այս շաբաթվա ընթացքում հիվանդությունների վերահսկման կենտրոնը առողջապահության նախարարությանը կներկայացնի անձնագրի նախնական կոնցեպտը։ Հաջորդիվ այն կներկայացվի կորոնավիրուսի տարածման կանխարգելման նպատակով հատուկ ստեղծած միջկառավարական խորհրդին, ու կառավարությունը վերջնականապես կհաստատի COVID անձնագիրը։ Գամրելիձեն պարզաբանել է, թե ինչպիսին է լինելու COVID անձնագիրը։ Սա փաստաթուղթ է, որտեղ թղթի վրա կամ էլեկտրոնային տարբերակով նշված է ձեր COVID պատվաստման կարգավիճակի մասին։ Արդյոք քաղաքացին արել է PCR թեստ վերջին 72 ժամվա ընթացքում ու դրա պատասխանները։ Դերևս քննարկվում է, արդյոք նշված կլինի վարակման առկայության մասին կամ թե երբ է քաղաքացին վարակվել կորոնավիրուսով։ Այս ամենն իմանալը հնարավոր կլինի հատուկ QR կոդի միջոցով։ Սա հավաստագիր է, որ դուք պատվաստվել եք երկու անգամ, ասել է Գամրելիձեն։